Վարդենիս Մարտակեր ճանապարհի պաշտոնական բացումը նախատեսված էր 55-րդ կիլոմետրին։ Մայրուղու հարակից բնակավայրերի դպրոցականների համար այսօր կրկնակի տոներ։ Նրանց են միացել հայկական երկու հանրապետությունների նախագահներ Բակո Սահակյանն ու Սերժ Սարգսյանը և մեկնարկել է մայրուղու բացմանը նվիրված հանդիսավոր միջոցառումը՝ ավանդույթի ուժով Հայաստանի և Արցախի պետական օրներքերով։ Վարդենիս Մարտակեր ճանապարհի շինարարությունը Հայաստան համահայկական հիմնադրամի պատմության ամենամեծ ծրագիրն է։ Ընդհանուր արժեքը 17 միլիարդ դրամ է։ Գումարը հավաքագրվել է հիմնադրամի հեռուստամարաթոնների շրջանակներում, որին գումարվել է Հայաստանի և Արցախի կառավարությունների օժանդակությունը։ Համահայկական հիմնադրամի գործադիր տնօրենը թվարկել է ամենախոշոր նվիրատուների անուններն ու հայտարարել. «Սա համաժողովրդական ձեռնարկ է, որտեղ իր լուման ունի յուրաքանչյուր հայ»։ Մենք կարողացել ենք անել այն, ինչ իրոք շատ բարդ էր։ Գիտեք, գաղտնիք չէ, որ ճանապարհի կառուցման ընթացքում եղել են դժվարություններ, մի քանի տեղում եղել են սողանքներ, և երկու տարի անընդմեջ մեր շինարարները իրոք օր ու գիշեր պայքարել են այդ երևույթների դեմ, և կարծում եմ, որ ամեն ինչ այս պահին իրոք շատ լավ է։ Ուև հույս ունենք, որ նոր նախապայմանը, որը որ դրված է շինարարների հանդեպ, դա 5 տարվա երաշխիքային սպասարկումն է ճանապարհի, էլ ավելի նպաստեց շինարարներին, էլ ավելի որակով ճանապարհ կառուցելու գործում։ Արցախը Մայր Հայաստանին կապող երկրորդ մայրուղին կառուցել են կապավոր քարավան, ճանշին, վիրաժ և հայկշին շինարարական ընկերությունները։ Կառուցապատման ընթացքում իրականացվել են լրացուցիչ աշխատանքներ, կառուցվել են մայրուղուց դեպի Չափար, Դադիվանք տանող ճանապարհները, վերանորոգվել Դրմբոնից Մարտակեր տանող հատվածը։ Քաղաքաշինության նախարար Կարեն Շահրամանյանը վստահեցնում է, ճանապարհը համապատասխանում է միջազգային չափանիշներին։ Հաճախակի ըստ նորմաների ճանապարհի յուրաքանչյուր հատվածում իրականացվել է լաբորատոր փորձարկումներ և հիմքը և ճանապարհի ծածկը։ Եվ ասեմ, որ բոլոր փորձարկումները շատ դրական պատասխան են տվել, այսինքն և ասֆալտի որակը և հիմքի ամրությունը համապատասխանում են շինարարական նորմերին։ Վարդենիս Մարտակեր ճանապարհի կառուցման ընթացքում եղել են բազում դժվարություններ։ Նախագահ Բակո Սահակյանի խոսքով դրանք հաղթահարվել են Հայաստանի Հանրապետության նախագահ, Հայաստան Համահայկական Հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահի աջակցությամբ նաև։ Այս գործում Սերժ Սարգսյանի ավանդը մեծ է։ Ռազմավարական այս կարևորագույն մայրուղին անհնարին կլիներ կառուցել առանց Մայր Հայաստանի նշանակալի աջակցությամբ։ Ծրագրի իրականացման ողջ ընթացքում ակնառու էր Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի անմիջական մասնակցությունը մի շարք լուրջ դժվարությունների հաղթահարման ժամանակ։ Հենց այդ մասնակցության շնորհիվ հնարավոր եղավ ապահովել աշխատանքների անխափան ընթացքը և հաջողությամբ ավարտել ծրագիրը։ Շնորհակալություն եմ հայտնում Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարությանը, Վարդենիս Մարտակերտ մայրուղու շինարարության մեջ ունեցած արժանի ավանդի համար։ Անվտանգությունից մինչև սոցիալ-տնտեսական զարգացում, նաև նոր ճանապարհի նշանակության մասին է խոսել նախագահ Բակո Սահակյանը, առիթն օգտագործելով երկրի ղեկավարը շնորհակալությունը հայտնել բոլորին, ովքեր մասնակցել են այս ճանապարհի կառուցմանը, բանվորից մինչև վերջին նվիրատու, կարևոր է յուրաքանչյուրի ներդրումը։ Այն, որ մայրուղու բացումը տեղի ունենում Արցախի Հանրապետության կազմավորման 26-րդ տարեդարձի նախորեին, ավելի խորհրդանշական է դարձնում մեր այսօրվա միջոցառում։ Այս ճանապարհը սոսկ տրանսպորտային ենթակառուցված չէ, այլ կարևորագույն շնչերակ, որոն ավելի ամուր կկապի Արցախը Մայր Հայաստանի հետ և կնպաստի մեր Հանրապետության համար կենսական նշանակություն ունեցող մի շարք խնդիրների լուծմանը։ Առաջին հերթին այն կարևոր նշանակություն ունի Արցախի Հանրապետության անվտանգության համակարգի հետևողական ամրապնդման, մեր պաշտպանակության մակարդակի շարունակական բարձրացման տեսանկյունից։ Նույնիսկ անավարտ վիճակում մայրուղին կատարեց այդ կարևորագույն առաքելությունը ապրիլյան պատերազմի ժամանակ անխափան կապ և ամուր թիկունք ապահովելով ողջ Արցախի Հանրապետության, հատկապես նրա հյուսիսային և արևելյան հատվածների համար։ Վարդենիս Մարտակերտ մայրուղին շոշափելի ազդեցություն կունենա Արցախի սոցիալ-տնտեսական զարգացման վրա։ Անկասկած, այն նոր խթան է լինելու Բեռնա և Օղևորա փոխադրումների, զբոսաշրջության,
Հայաստանի ու Արցախի տնտեսական փոխգործակցության եւ վարչական միավորումների կապերի խորացման ու լայման համար ստեղծելով նոր աշխատատեղեր։ Ուզում եմ երախտագիտություն հայտնել Մայրուղու շինարարության գործընթացին աջակցած Սփյուռքի մեր հայրենակիցներին։ Նրանցից ոմանք այսօր այստեղ են եւ մասնակից են այս հիշարժան իրադարձությանը։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր մշտապես սատարում են հայրենիքին եւ ակտիվ մասնակցություն են ունենում տարբեր ծրագրերի իրականացման գործում։ Ուզում եմ երախտագիտություն հայտնել Մայրուղու կառուցմանը մասնակցած բոլոր կազմակերպություններին, շինարարներին, մասնագետներին, բանվորներին, այս դժվարին առաջադրանքը պատվով իրականացնելուն ուղղված նրանց քրտնաջան աշխատանքի համար։ Հարգելի բարեկամներ, այս ճանապարհը, ինչպես նաև բազմաթիվ այլ կարևոր նախագծերի հաջող իրականացումը Հայաստան-Արցախ Սփյուռք եռամիասնության արդյունքն է, միասնություն, որը հանդիսանում է մեր բոլոր հաղթանակների ամենահուսալի գրավականը։ Բոլորիս պարտքն է անել հնարավորը այն էլ ավելի խորացնելու և ամրապնդելու համար։ Նորակառույց ճանապարհն արդեն 3 տարի նպաստում է Արցախի սոցիալ-տնտեսական զարգացմանը։ Վարչապետ Արայիկ Հարությունյանի խոսքով այն խթանում է երկրում մեծածավալ ներդրումներին, սա միայն սկիզբն է։ Արդեն կատարում են լայնածավալ ինվեստիցիոն պրոյեկտներ, սկսած ջրի, խմելու ջրի եւ ընդհանուր հանքային ջրի օգտագործման, հիդրոէլեկտրակայանների շինարարության եւ արդեն իսկ ունենք նոր պրոյեկտներ անասնապահության եւ գյուղատնտեսական ապրանքների վերամշակման ուղղությամբ։ Վարդենիս Մարտակերտ ճանապարհի բացման պատիվը տրվել է Հայաստան Համահայկական Հիմնադրամի գործադիր տնօրեն Արա Վարդանյանին, քաղաքաշինության նախարար Կարեն Շահրամանյանին եւ հիմնադրամի նվիրատու Անդրանիկ Պախտասարյանին։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Մերուժան Մարտիրոսյան, օր